Զաքար բնակավայրում բնակիչների հետ հանդիպման ժամանակ քաղաքացիներից մեկը մի հետաքրքիր միտք հնչեցրեց, նշելով, որ 3 տասնամյակ մեզ սովորեցրել են չաշխատել։ Սա իմ համոզմամբ այլևս միայն տնտեսական կամ սոցիալական խնդիր չէ, այլ ավելի շուտ արժեհամակարգային։ Հարցս հետևյալն է. ինչ է անհրաժեշտ անել, որպեսզի փոխվի այդ մտածողությունը, ինչպես պետք է աշխատենք, աշխատանքը նորից արժևորելու, այն որպես ինքնահաստատման, արժանապատվության եւ կենսական կարեւորության գործընթաց ընկալելի դարձնելու համար։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Գասպարյան, հարցը իմ կարծիքով համաձայն եմ, որ արժեհամակարգային է, բայց նաև քաղաքական է, որովհետև քաղաքացիներին թույլ չեն տվել աշխատել եւ ամեն ինչ արել են, որ քաղաքացիները չաշխատեն։ Ինչի համար? Որ քաղաքացիները լինեն աղքատ, որ քաղաքացիները լինեն չքավոր, որ ընտրությունների ժամանակը գա, այս երկու քաղաքական ուժերը գնան 5000 դրամներ ցույց տալով քաղաքացիներին, ընտրությունները ճակերտավոր հաղթեն, հետո իրանց կոռուպցիոն արդյունքները հանգիստ վայել են։ Սրա մասին է խոսքը, եւ ես քաղաքացուն, որ այդ մասին խոսեց, ես իրեն շնորհակալություն հայտնեցի, եւ սա իմիջայլոց Տիկին Մինասյան, եւ այդ իմ ու այդ քաղաքացու երկխոսությունը ցույց է տալիս, որովհետեւ դա շատ անսպասելի էր ինձ համար, որովհետեւ ի հեճուկս հիբրիդային ամեն ինչի մեր խոսակցությունը քաղաքացու հետ տեղի է ունենում, թե դուք եք Տիկին Գրիգորյան, հիբրիդայինի մասին կներեք, եթե խառնում եմ։ Եվ սա է իրականությունը, եւ էլի եմ ասում, եւ նաեւ բանը նախորդ, այսպես ասած, հարց ու պատասխանը եւ տեղի ունեցածը մեկնաբանելով, լավ հասկացանք, այս երկու ուժը ընդհանրապես ով են, որ գան մեզ մի հատ էլ կոռուպցիայի մեջ մեղադրել։ Որ կոռուպցիայից խոսե, ոտից գլուխ ում նայում եմ կոռուպցիա ու ասում են մամուլի հրապարակումներով, որը լինի իսկականից իրանց 70%-ի մի բանտերում պետք է առներ։ Բայց կներեք, բայց մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք, ժողովուրդ ջան։ Մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք։ Մենք ուզում ենք, որ ասենք առավոտը մամուլ բացենք, այնտեղ գրենք, որ այս հանցագործա, դե ասենք մամուլը հրապարակել է, իրիկունը տանենք պատերի տակ գնդակահարենք, էտա մեր երկրի պատկերացրած պատկերացումը։ Ես բացարձակապես համաձայն չեմ դրա հետ եւ ասում եմ, էլ չեմ ասում, որ կոռուպցիան գործերով անցնող մի քանի հոգի գանստեղ առաջի շարքերում նստեն։ Մի հատ էլ ասեն կոռուպցիա։ Դուք ով ինչից խոսա, դուք կոռուպցիայի տանձից խնձորից խոսացեք։ Դուք Սևանի ափերին եւ բանի Հունաստանի ձեր կղզիների ու դղյակների մասին խոսացեք, դեր միլիարդների, այս էլ ներվային ասում են, որ քաղաքացիներն է մեզ ուր գնում եք, լսեք, սենց բան ես չեմ տեսել, ես այսքան գյուղեր եմ գնում, ես ինչ ֆենոմեն է, ես տենց չեմ հասկանում, ժողովուրդ, մենք մերոնցով ենք մնացել եք խոսանք, կամերաների ժողովուրդն էլ մենք մերոնց, ես սենց բան չեմ տեսել, այսքան պրոբլեմ կա այս երկրում, ճանապարհ, չգիտեմ, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, գներ, լսեք, որ գյուղ գնում, մտնում եմ, ես արդեն չեմ կարում, ասում են, այդ Քոչարյանը խի ազատության մեջ, այդ Սերժ Սարգսյանը խի ազատության մեջ, դրանք խի են ազատության մեջ, ինձ արդեն, չգիտեմ, արդեն վախենով եմ գյուղ մտնում, ասում են կարող է նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, ես այս շաբաթ կիրակի, ես չեմ հասկանում այս ֆենոմենը, ասում եմ ժողովուրդ ջան, դե ասֆալտ են կարել, դե դպրոց են կառուցել, դե մանկապարտեզ, դե պրոբլեմ կա, այնտեղ ջուրը, այնտեղ անվորա կա, այն ասում են մի ծրի, Ռոբերտ Քոչարյանը ինչի է ազատության մեջ, չասեմ, չեն ասում Ռոբերտ Քոչարյանը, չեմ ասում ինչ են ասում, ասում են Սերժ Սարգսյանը ինչի է ազատության մեջ, այն մեկը ինչի այլ են անուններ տալիս։ Հիմա սրանք եկել են մեզ ասում են դուք գնացեք հանգստացեք մի հատ։ Եվ բայց ես էլի չեմ ասում, որ մենք բռնող չենք ժողովուրդ։ Քաղաքական իշխանությունը բռնող չի։
Մենք պետք է պահանջենք իրավապահ դատա իրավական համակարգից լինել համապատասխան իրավական պետությանը դատա իրավական համակարգ։ Որ գնանք հաճուցավ բանի մեջ, խուճապի մեջ ում ասեց բռնենք, դե ժողովուրդն էլ պահանջում է, բայց ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, մամուլի հրապարակում, բայց հարուր մամուլի հրապարակում է, հենա երկուսն է պարապ է, են Սերժն էլ է պարապ, Ռոբերտն է, առավոտից երկու մամուլի հրապարակում է գրում, ինչ է, բանի, ես որ դրագրող էի իրանք բանի, Այդ ինչա, երկրի ղեկավար էին, իբր, հիմա ես երկրի Առավոտից իրիկու բան են անում, ամեն մեկը 63 հատ ֆեյք է բացել ու բացում է, հետո էլ ասում են հայերեն չգիտեն, ապա որ հայերեն չգիտեն ինչ են գրում այդքան, սրա մասին է խոսքը։ Արձագանք։ Կալեմ, ես լիովին համաձայն եմ ձեր մտքի հետ, որ այս հարցը նաև քաղաքական է, եւ կհավելեմ նաև, որ չաշխատելը ուղիղ հավասար է հայրենիքը չսիրելու հետ։ Կխնդրեմ նաև իմ այս դիտարկումը չընկալել պաթետիկ, որովհետև ես հիմա հղում եմ անելու բառարանային ճշգրտմանը։ Ուրեմն 21-րդ դարի առաջին կեսի բառարաններում, ինչու եմ նշում հենց առաջին կեսը, որովհետև 20-րդ դարի առաջին կեսի բառարաններում, ինչու եմ նշում առաջին կեսը, որովհետև երկրորդ կեսի հայերեն բառարաններում արդեն այդ տիպի սահմանում չեմ նկատել։ Ուրեմն հայրենասեր բառը սահմանվում է հետևյալ կերպ. հայրենիքը սիրել եւ աշխատել հայրենիքի համար։ Ես կարծում եմ, որ այս պարզ, բայց շատ դիպուկ սահմանումը մեզ հուշում է, որ աշխատելը ոչ միայն անձնական բարեկեցության, այլ նաև հայրենասիրության ամենօրյա հայրենիքի նկատմամբ սիրո ուղիղ արտահայտության ձև է։ Շնորհակալ եմ Տիկին Գասպարյան, ես դրանից պակասացնելու ոչ մի բան չունեմ, միայն ավելացնելու մեկ բան ունեմ, որ հայրենիքը պետությունն է, որովհետև հայրենիքը պետությունն է, որովհետև հիմա եթե այս տարբերակները մոդելավորենք, ավելի ճիշտ եզրակացության կգանք, որովհետև եւ ես իմիջայլոց, որ կրթվելը նորաձև է այդ շարժման շրջանակներում, ըստ էության մարզերում, գյուղերում մենք հենց այս թեմաների մասին ենք խոսում, որ այո, աղքատությունը հաղթահարելու մի ճանապարհ կա, աշխատանքը, խեղճությունը հաղթահարելու մի ճանապարհ կա, աշխատանքը, եւ պլյուս, ինչպես ասում եմ, քաղաքացու բարեկեցությունը, ցանկացած քաղաքացու բարեկեցությունը բխում է բյուջեից, պետական եւ համանքային բյուջեից, որովհետեւ ոչ մի ընտանիք, ոչ մի մարդ իր բարեկեցության համար ուզենայել չի կարող այնքան ծախս անել, ինչքան անում է պետական բյուջեն։ Ընդ որում, ինչքան էլ հարուստ լինի այդ մարդը, նույնիսկ ամենահարուստ մարդու համար ավելի շատ ծախս է անում պետական բյուջեն, քան անձամբ այդ մարդը։ Շնորհակալ։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատող, արդյունք ստեղծող եւ օրինական հարկերը վճարող բոլոր քաղաքացիներին։ Ինչքան շատ են դրամարել, ասում ենք հարստացիր եւ հարստացրու։ Շնորհակալ։